հիմնականությունով բժիշկներն, որոնք կլինեն։ Երկու հոգի օքեր։ Ես վստահ չեմ, որ դա կլինի երկու հոգի, հնարավոր է, որ եւ թիվը ավելի լինի ընթացքում։ Այո։ Այո։ Իսկ պաշտպանական կողմի միջոցներով։ Այո։ Բարձրացնում եք, որ Մավել Գրիգորյանի առողջական վիճակն այնքան է վատացել, որ անդամահատության կարիք հնարավոր է լինի, հիմա փոփոխություն կա, թե շարունակում են նույնը մնալու։ Ես դրա մասին չեմ խոսել, այնուամենայնիվ կարող եմ հաստատել այն տեղեկությունը, որ նման վտանգի մասին հայտարարել է մասնագետ բժիշկը, և հիմա սա առանձնապես մեկնաբանելու կարիքը չեմ զգում, բոլորդ էլ շատ քաչ գիտակցում եք, որ Մամուլ Գրիգորյանի առողջական վիճակը այնպիսին է, որ եթե նախ անցած դատական նիստին դատավորը կարող էր ասել, որ միայն այն, որ նա դատական նիստին ներկա է, արդեն խոսում է նրա մասին, որ խափանման միջոցը չպետք է փոխվի, հիմա այսօր ներկա չի, և կարծում եմ գնալով չգիտեմ ինչ եզրահանգման կգա հանձնաժողովային փորձաքննությունը, որովհետև դառը փորձը ունեցել ենք, երբ որ այդ փորձաքննությունը ոչ պաչաճանձի կողմից ստորագրվում է, ոչ օրդինար, ոչ նորմալ պայմաններում իրականացվում է, ճնշումների տակ է իրականացվում, դրա ականատեսը անձամբ ես եղել եմ, չգիտեմ այս անգամ ինչ ձևի կլինի, բայց փաստը մնում է փաստ, որ Մամուլ Գրիգորյանի առողջությունը գնալով վատանում է։ Վարչական դատարան ինչու է դիմում, վարչական դատարան ինչու է ցանկանում դիմել Մամուլ Գրիգորյանը, տեղյակ եք դուք։ Ես հիասորություն չունեմ այդ հարցով պարզաբանումներ տալ, ասեմ, խնդրում եմ ինձ հարցրեք քրեական գործի առնչվող բաների մասին։ Ես ականատես եմ եղել ինքս և չեմ ուզում սլակները ուղեմ ոչ Արտակ Մանուկյանի վրա, ոչ դատախազի վրա։ Ես հայտարարել եմ, հայտարարում եմ, որ փորձաքննությունը անցկացվել է ոչ ստանդարտ ռեժիմում, հունվար ամսվա 3-ին, 5-ին աշխատանքային օրերից հետո, մինչև այդ բժշկական հիմնարկներում գտնվելու ժամանակը ամեն ինչը վերահսկվել է և հատուկ ծառայությունների կողմից, և կառույցների բժշկական ղեկավարները հատուկ չակերտավոր ասած զգուշավորությունն են դրսևորել, որը որ արտահայտվել է հետևյալ բառակապակցությամբ կամ նախադասության մեջ. Ուշադիր եղեք, հանգարց ավել բան չգրեք, ավելի լավ է եղածից մի բան պակաս գրեք, չընգնանք շարի մեջ։ Այդ արտահայտությունը ես բազմիցս լսել եմ, և այդ լեյտմոտիվն է եղել, որ օնկոմարկերների մասով, օրինակ, պատիժը խոչընդոտող հիվանդություն որպես արձանագրել է, ղեկավարվեցին հենց այդ սկզբունքով, որ տան այն արդյունքը, որ պատժի կրելուն խոչընդոտող հիվանդությունը չկա։ Դրա ներկան ես եմ եղել ականատես անալիզները հանձնելու բժշկական գործընթացի հետազոտությունների ամիջական մասնակիցը ես եղել եմ, և իմ աչքերով տեսել եմ, զգացել եմ այդ մթնոլորտը։ Առասարակ ես հասկացա հարցը, առասարակ ես քրեական գործի մասին խոսելիս, կարելի ասել, որ սա Մուրզիլկա մակարդակի վրա գրված մի մեղադրանք է, և հիմա պարբերաբար ասենք եղած գործը, որը որ դատարանում է, նորմալ պայմաններում չպտի լիներ դատարանում։ Ես շատ կարճ անդրադարձել եմ, որ հանցակազմ չկա, հանցադեպ չկա, մի դեպքում հանցագործության սուբյեկտ չի Մամուլ Գրիգորյանը, բայց ինչ-որ սրտաճմլիկ վեպային, հենց այս տիպի գուցե 25 տարվա վաղեմության, 20 տարվա վաղեմության այս տիպի անձանց հայտնվելը, որոնք որ չեն պատկերացնում։ Հայտնի լուսանկար կա նաև այդ մասով տարածված։
Ախր այդ հայտնի լուսանկարի մեջ Մամվել Գրիգորյանը չկա, կա մի անձ, որը ինքն իր լուսանկարը տարածում է, այդ լուսանկարը ինչ կերպ, մոտավորապես այդ ձևի գործել հիմա դատարանում է քննվում, ինչ որ մեկը մի բան հայտնաբերել է մի տեղ, մեկն էլ վզին ժնջիրակցել նկարվել է, ասենք կամ մեկ ուրիշն է այդ արարքն արել։ Հիմա այս տիպի մեղադրանքների հետ մենք իրավաբանություն անելու բան այս դատարանում իրականում չունենք։ Ես ասում եմ, այնքան պարտադիր բաներ կան, ասում եմ ձեզ, ամենայն սրտաճմլիկ են զինվորի հաղաց սնունդ յուրացում մեղադրանքը, չի լինում յուրացում առանց վստահության հանձնելու։ Անձամբ ես եմ միջնորդություն արել, խնդրել եմ, որ Խարգելի քննիչ, քնչական խմբի ղեկավար, առերեսի Մամվել Գրիգորյանին իր վստահությանը հանձնող անձանց հետ, այդ միջնորդությունը այս հայտնի մեր կոմից Հարգելի դատախազի կողմից անտեսվել է և անտեսվելու է հետագայում։ Ես ձեզ ասեմ, այն հարկերը չվճարելու վերաբերյալ, մարդը պատգամավոր, ոչ ոք չի ապացուցել, ոչ ոք չի ասել, որ ինքը զբաղվում է ձեռնարկատիրական գործնեությամբ, բայց չզբաղվելով ձեռնարկատիրական գործնեությամբ հարկերի վճարելուց խուսափել է, այսինքն մի տեղ ընդհանրապես չի գտնվել այդ վայրում մեղադրվում անցագործը։ Եվ եթե այո, ապա ինչով եք պայմանավորվում, որ այսքան քաղաքացի իր դեմ բողոքներ են գրում, դժգոհություն են հայտնում, փրկվում են նրա հիվանդությամբ, կանաքի տակ մնալով, ինչպես է պատվերով։ Լկտի պատվերով, լկտի քաղաքական պատվերով, ինչով պետք է դա պայմանավորված լինի, կարող է ինչ-որ օբյեկտիվ իրականությունով կամ նորմալ մարդու արտահայտություններով, կա քաղաքական պատվեր և ասում եմ, ստեղ պետք չի շատ խելք ունենալ, որ հասկանալ ինչ է կատարվում, ընդհանրապես կա պահանջ և այդ պահանջը հանրային չի, այդ պահանջը մարդկային չի, այդ պահանջը անգամ փոքրամասությանն էլ չի, դա հատուկ ուղղորդված վերաբերմունք է, որը որ պատվիրված է այսպես կատարվի, այսքան բան, սա բանալ չէ։